Երկրորդապետը ստանձնեց իր լիազորությունները, ժողովրդին խոստացավ, որ աղբի հարցը առավելագույնը 2 ամսվա ընթացքում կլուծվի, արդեն անցել է շուրջ 9 ամիս, բայց որևէ դրական տեղաշարժ չկա, մի բան էլ հետ քայլ է, եւ դեռևս ամռան հուլիս օգոստոս ամիսներին միանշանակ աղբի վիճակ, եթե այսպես շարունակվի, շատ ավելի վատ է լինելու, ինչը առողջապահական սանիտարահիգենիկ պայմաններից ելնելով, այո, շատ վտանգավոր է դառնալու։ Ինչ վերաբերվում է տրանսպորտին, որը երկրորդ կարևորագույն կետն է, ավելի ճիշտ առաջին կարևորագույն կետն է, որովհետև աղբը կարճաժամկետ լուծումներ է ստանում։